Շնորհակալություն, Սուզան։ Այսօր սա ամենաճարճակված հարցերից մեկն է, խոշոր հաշվով մենք նաև տեսնում ենք, որ գործընթացներն էլ այսօր կապված են իրար հետ, հայ-թուրքականը ուղիղ կապված է այսպես պայմանական Հայաստան-Ադրբեջան, եթե այսպես կոչել, բանակ, հա՞։ Եվ սա ամենից պատահական չէ, որտեվ հայ-թուրքական հակամարտությունը, ինչպես է գործընկերս Կարնիգիցյանն ասեց, բազմաբաղադրիչ հակամարտություն է, որի ընդամենը մի դրվագը, և այսօրվա երկու հիմնական դրվագներից մեկն է Արցախյանը, հա՞, մյուսը կարելի է համարել օրինակ Հայաստանի Հանրապետության դեմ Թուրքիայի պետության կողմից բացեիբաց իրականացվող այսպես հակամարտությանը լիարժեք բնորոշ գործողություններ։ Օրինակ Հայաստանի Հանրապետության դեմ տնտեսական փաստացի պատժամիջոց հանդիսացող սահմանների փակումը։ Խոշոր հաշվով, եթե արձանագրենք, որ Ադրբեջան պետությունը Հարավային Կովկասում դա թուրքական պետական նախագիծ է, 19-րդ դարում այսպես հնարված, մշակված, ապա կիրառված Օսմանյան կայսրության ու ապա Թուրքիայի Հանրապետության կողմից, ապա հանգիստ կարող ենք ասել, որ այո, Թուրքիան մաս է Արցախյան հակամարտության։ Այո, դիվանագիտական բուն այն ձևաչափին մեզ հայտնի վերջին տասնամյակների, այդ ձևաչափին ուղիղ չի մասնակցել, բայց փաստացի շարունակել է հանդիսանալ այդ հակամարտության հարուցիչ և այդ հակամարտության կողմ։ Ուստի ոչ թե չափազանցություն կլինի ասել, որ հայ, ուրեմն ադրբեջանական կամ արցախա-ադրբեջանական հակամարտության մեջ կատարումը, դերակատարումը և այն փող կապակցած էլ, ընդհակառակը սխալ կլինի չասելը, և սա էլ մենք փորձել ենք զեկույցով ցույց տալ, այն մեծ կոնտեքստ, այն մեծ համաշարը, որում, որ ընդանում է փաստացի այսպես Արցախյան հիմնահարցը, որում տեղ է գտել Արցախյան հիմնահարցը։ Եվ սա շատ կարևոր է մեր կարծիքով արձանագրել, որովհետև ինքնին նաև այս իրականության արձանագրումն է հնարավորություն տալիս առավել օպտիմալ լուծումներ գտնել, հա, որովհետև պարագայում մենք անընդհատ բանակցային տրամաբանությունից ելնելով պաշտոնապես ասել ենք, որ Թուրքիան կողմ չէ այս ամենին, այսինքն կողմ չէ բանակցությունին, որը փորձել ենք նաև անել բանակցային սեղանի շուրջ, որովհետև դա փաստացի Թուրքիային չեզոքացնելու մեր կողմից ձև է եղել, ինչքանով հաջող, ինչքանով չէ, դա մեկ այլ հարց է, բայց այն ու ամենայնիվ ինքնին կոնֆլիկտը, այն չի ավարտվելու ոչ մի պարագայում, ոչ Արցախի անկախության ճանաչմամբ, ոչ հասարակ Արցախի պայմանական, ասենք, աստված մի արասը, եթե մենք ընդեղ կորցնենք հայ բնակչությանը։ Հետևաբար զեկույցի կարևորական մասերից մեկը հենց փորձելն էր այդ խոսույթը լիարժեք դարձնել առարկայական և լիարժեք դարձնել մեծ խոսույթի մի մաս, այսինքն առանց քննարկելու Թուրքիայի մեծ սպառնալիքը հնարավոր չէ խոսել Արցախյան հիմնահարցի մասին, ինչ էլ փորձել ենք անել մեր զեկույցի էջերում։